Երկու խոսք. Դիմում եմ իմ դաշնակցական ծանոթներին ու ընկերներին. Տղերք, թեև չեմ ընդունում ձեր կառույցը, ձեր քաղաքական դիրքորոշումը, սակայն հարգում եմ դրանք ունենալու ձեր իրավունքը. Հիմա մի հարց ունեմ ձեզ ու խնդրում եմ անկեղծ պատասխանել. Չէ, ինչ չէ, ինքներդ ձեզ. Դուք ձեզ հարմարավետ եք զգում, գլուխներդ ամոթից չեք կախում, երբ ձեզ ներկայացնում են իշխանիկները, աղվանիկները, գեղամիկները, որոնք էլ իրենց հերթին պաշտպանում են երկիրը ասպատակած ու պետականության հիմքերը իր ապօրինություններով խարխլած մարդասպանի շահերը. Թե ամեն գնով իշխանության հասնելու մոլուցքն ու Նիկոլի նկատմամբ ունեցած ատելությունը այնքան են կուրացրել ու խլացրել ձեզ, որ կորցրել եք իրականության զգացումը և մոռացել երկիր, պետություն ու ժողովուրդ. Տղերք, ինքնամաքրվեք, ռադ արեք ձեզ խայտառակողներին ու հնարավոր է ձեզ հավատացողների մի որոշակի հատված հասկանա ու ների ձեզ։ Այլապես որոշ ժամանակից ստիպված կլինեք լսել ձեր կառույցի թաղման քայլ երգը։ Ամենայն հարգանքով ձեր անձերի նկատմամբ որպես անհատների ու անհատականությունների ձեր ընկեր Ալեքսանդր Սայադյան։ Հարգելի վարչապետ, չեմ կարծում, թե քեզ չի հաստում մեզ խեղդող այն գարշահոտությունը, որ արձակել ու ավելի մեծ ակտիվությամբ շարունակում են տարածել մեր ժողովրդի միահամուր ջանքերով պատմության աղբանոց նետված քաղաքական դիակները։ Դրանց հետ վարվելու քո նենիմ գործելավոճը անհասկանալի է, և այժմ արդեն վստահ կարելի ասել, կտրականապես չի ընդունվում քեզ հավատացողների, քեզ վստահողների և քեզ մինչևեր թեև ու թիկունք լինելու պատրաստակամությունը համախոհների կողմից։ Քանի գնում, այնքան ավելի է ամրապնդվում այն կասկածը, որ քեզ տիրել է անսխալականության զգացումը, և քեզ ամենևին չի հետաքրքրում ժողովրդի գերակշիռ մեծամասնության կարծիքը, այն կարծիքը, ըստ որի գլուխ բարձրացրած, ռևանշի ձգտող տակակի դեմ պիտի գործել ավելի կոշտ ու կտրուկ ձևերով։ Քեզ հատուկ ժողովրդավարական մեթոդներով դու իրավունք ունես գործելու, եթե դրանից կախված լինի միայն քո ու քո ընտանիքի ճակատագիրը, բայց այդ իրավունքը վերջանում է այնտեղ, որտեղ սկսվում է ժողովրդի իրավունքը և քո պատասխանատվությունը այդ նույն ժողովրդի ճակատագրի համար է։ Սխալներ և բաստողումներ չի ունենում միայն ոչ մի բան չանողը, սակայն այդ սխալներն ու բաստողումները ներվում են, երբ դրանք թույլ տվողը գիտակցում ու ուղղելու և վերացնելու միջոցները ձեռք առնում։ Ժողովուրդը գիտակցում և հասկանում է, որ դա մեկ օրվա և մեկ մարդու գործ չէ, սակայն ժողովուրդը լավ գիտի, որ կա մի մարդ, ում մի խոսքով է աշխատում պետական մեխանիզմը, և այդ մարդը դու ես։ Եվ հետևաբար դանդաղողը դու ես, ու մեր պահանջը քեզանից է։ Բարեփոխումների հասնելու այն ձևը, որը դու ես որդեգրել, ընդունելի է միայն ժողովրդավարական ավանդույթներ ու իսկական ժողովրդավարություն ունեցող երկրում, իսկ դրան հասնելու համար մենք բավականին երկար ճանապարհ ունենք անցնելու, սակայն չունենք մի շատ էական բան՝ ժամանակ, իսկ այդ բացը հնարավոր է լրացնել միայն մեկ ճանապարհով, թեև ուշացած, սակայն գործի դնելով հեղափոխության օրենքը, նախկինի և նախկիների հնարավորինս արագ չեզոքացում։ Հեղափոխությունը վերջապես պիտի ցույց տա իր բռունցքի ուժը, հեղափոխությունը պիտի կարողանա պահպանել ու պաշտպանել իր ձեռքբերումը։ Հուսով եմ, քեզ հայտնի է Սալվադոր Ալիենդեի ճակատագիրը, թեկուզ և դու ծնվել ես նրա զոհվելուց գրեթե 2 տարի անց։ Նա էլ էր ուզում քո ճանապարհով իր երկիրը վերափոխել և կառուցել։ Վստահ եմ, չես նեղվի քեզ եզակի թվով դիմելուցս։ Մի առիթով ասել եմ, որ դրանից ոչ իմ ուսերին է աստղեր ավելանալու, ոչ էլ քո ուսերից են պակասելու։ Ես էլ քեզ դիմում եմ բարեկամաբար, որպես ավակընկեր, որպես գործընկեր ու որպես մարդ, որի զավակները քեզանից տարիքով են, և վերջապես որպես քաղաքացի, որ քեզ հետ գնալու է մինչև վերջ։ Աստված պահապան մեր երկրին և մեր ժողովրդին։ Հեռուստահաղորդավար Ալեքսանդր Սայադյան։ Երևանում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարը, որի ընթացքում շուրջ 1 ժամանոց ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետության 3-րդ և ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանը։ Չմանդրանալով ելույթի բովանդակության մեջ, այնուամենայնիվ չեմ կարող չընդգծել, որ Սերժ Սարգսյանը շարունակում է հմտորեն խուսափել մի քանի կարևոր հարցերի պատասխաններ տալուց։ Օրինակ, առաջին, ինչը ստիպեց Սերժ Սարգսյանին 2015 թվականին գնալ սահմանադրական փոփոխությունների, կեղծիքներով ընդունել նոր սահմանադրություն, որն իսկական փորձանք դարձավ մեր ազգի ու պետության համար։
Երկրորդ, ինչը ստիպեց Սեր Սարգսյանին նոր սահմանադրության ընդունումից հետո Լոնդոնից Արմեն Սարգսյանին հրավիրել Հայաստան և առաջարկել նախագահի պաշտոն։ Երրորդ, ինչը ստիպեց Սեր Սարգսյանին խախտել ժողովրդին տված խոստումը և նոր սահմանադրության ընդունումից հետո հավակնել երկրի վարչապետի պաշտոնին, ինչն էլ հենց դարձավ նրա հրաժարականի ու տեղի ունեցած հեղափոխության գլխավոր շարժառիթը։ Որպեսզի ավելի հասկանալի լինի, թե ինչու են վերաթվարկված հարցերը այդքան կարևոր, պարզապես պետք է գիտակցել, որ եթե Սերժ Սարգսյանը 2015 թվականին առաջ չքաշեր նոր սահմանադրության գաղափարը, այնուհետև կեղծիքներով չընդուներ այն, Արմեն Սարգսյանը Լոնդոնից չէր վերադառնա և չէր դառնա Հայաստանի Հանրապետության նախագահ, մինչ օրս էլ մնալով այդ պաշտոնին։ Եթե չլիներ նոր սահմանադրությունը, ապա վստահաբար տեղի չէր ունենա նաև հեղափոխությունը, քանի որ Սերժ Սարգսյանը իրավունք չէր ունենա երրորդ անգամ առաջադրել իր թեկնածությունը նախագահական ընտրություններում։ Ավելի պարզ ասած, Նիկոլ Փաշինյանը չէր գա իշխանության, եթե չլիներ նոր սահմանադրությունը։ Ես չեմ պնդում, բայց հաշվի առնելով այս շղթայի տրամաբանությունը, միգուցե չլիներ պատերազմը, եթե չլիներ այս նոր սահմանադրությունը։ Իդեպ, Նիկոլ Փաշինյան արդեն ստորագրել է նոր սահմանադրության ընդունման վերաբերյալ աշխատանքային խումբ ստեղծելու որոշումը։ 2022 թվականին Հայաստանը կընդունի նոր սահմանադրություն և կվերադառնա կառավարման կիսանախագական համակարգի, իսկ Արմեն Սարգսյանը ըստ ամենայնի կվերադառնա հետ Լոնդոն։ 2015 թվականին Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ դուրս եկավ նոր սահմանադրության գաղափարին, իսկ ընտրություններից առաջ հենց հակն էր առաջնորդում ոչի շարժումը։ Այդ ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց, որ այդ սահմանադրությունը փորձանք է դառնալու մեր ազգի գլխին և պետք է ամեն ինչ անել, որպեսզի սահմանադրության փոփոխություն տեղի չունենա, սակայն սահմանադրությունը փոխվեց, իսկ փորձանքը երկար սպասեցնել չտվեց։ Ինչ գիտեր Տեր-Պետրոսյանը, որ բոյկոտեց նոր սահմանադրության գաղափարը, ինչու ընդունվեց այս սահմանադրությունը, ինչու այս բոլոր դեպքերը տեղ ունեցան դրա ընդունումից հետո, և ինչու միայն Արցախի կորուստից հետո Նիկոլ Փաշինյանը որոշեց փոխել սահմանադրությունը, երբ այդ խոստումը տվել էր շատ ավելի վաղ, հեղափոխության օրերին։ Այս հարցերի պատասխանները տրված չեն, իսկ ովքեր պետք է տան դրանք, հմտորեն խուսափում են այս հարցերը ստանալուց։ Վահե Աղաջանյան։ Սյոպա Սաֆարյանի վերլուծությունը վերադարձ դեպի դիզակ ՀԿ գործադիր տնորեն Մարգարիտա Քարամյանի լրագիր ԵՄ-ին տված մեկնաբանությանը։ 44-օրյա պատերազմի պլանավորման մի քանի մանրամասներ՝ հունվար, հունիս և վերջապես սեպտեմբեր։ Վերադարձ դեպի դիզակ ՀԿ գործադիր տնորեն Մարգարիտա Քարամյանը լրագիր ԵՄ-ում ասել է. Արցախում ներկայում տեղակայված ռուսական այսպես կոչված խաղապահ զորքերի ներկայացուցիչները մի երկու բաժակ օղուց հետո սկսում են խոստովանել, որ սկզբում իրենց ասել էին, որ պետք է Արցախ գային 2020 թվականի հունվարին, հետո արդեն հունիսին։ Այսինքն այնպես չէ, որ միայն Թուրքիան է պատրաստվել այս պատերազմին և հավաքագրել վարձկաններին, ռուսներն էլ էին պատրաստվել։ Այս հայտարարությունը կարող էինք համարել Տիկին Քարամյանի անձնական վերլուծություն կամ երկու բաժակ խմած ռուս խաղապահի երևակայություն, եթե չլինեին միջազգային լուրջ կառույցների զեկույցները այն մասին, որ 2019-ի դեկտեմբերին Սիրիայի հյուսիսում թուրքական ռազմական հետախուզությունը արդեն ցուցակներ էր կազմում ու պայմանագրեր կնքում գրոհայինների հետ Ադրբեջան տեղափոխելու համար, ինչը հաստատելու է գալիս այն փաստը, որ պատերազմի ժամանակային պլանավորումը մի քանի տարբերակ է ունեցել։ Դեր 2020-ի սկզբում իմ վելույթներում առանցքային եմ համարել 2019-ի դեկտեմբերին ՀԱԿ Միսկի խմբի շրջանակներում Ալիև Փաշինյան հանդիպումները, որի արդյունքում ՀԱԿ Միսկի խմբի ընդունած երկու էջանոց հայտարարությունը չափազանց լուրջ չափով արտացոլում էր հայկական կողմի դիրքորոշումը և ՀԱԿ-ի ամբողջական օրակարգը, ինչը չէր կարող ուրախացնել Ալիևին ու Էրդողանին, քանի որ աստիճանաբար ռևես էր արվում նախկին բանակցային գործընթացը, իսկ դա ռուս-թուրքական տարբերակն էր։ Եվ ահա թե ինչու ռուս խաղապահներին պետք է տրվեր կազմ պատրաստ հրահանգը հունվարին։ Պատահական չէ, որ այս ամենից անհանգստացել էր Մոսկվան, ով մարտի 16-ին Մյունխենում մի վերջին անգամ փորձարկեց Փաշինյանին ու Ալիևին, Լավրովին ուղեկցած Կոմերսանտի լրագրողուհու շուրթերով։ Ինձ շատ պատահական, երեկոյան խնջույքում ծանոթացրեցին նրան, ով ստացած պատասխանից դողերոցքի ու նոպաների մեջ էր, որ Լավրովի երկու տասնամյա լավատեսություն ու ծրագրերը ջուրն են լցվում։
Ուղիղ հարց տալով, ինչպես եք վերաբերվում ռուսական միջնորդության ու առաջարկներին, ինչին Ալիևը համաձայնություն տվեց, իսկ Փաշինյանը դիվանագիտորեն խուսափեց պատասխանել։ Եվ 2019-ի հունիսին դիվանագիտական խողովակներով Երևան է ուղարկվում ռուսական առաջարկը որպես նամակ. «Ընկեր, չես պատասխանել»։ Ահա թե ինչու գալիս է նաև Մարգարիտ Ակարամյանի խմցրած ռուս խաղապահի ասած երկրորդ ժամկետը, հունիսը, և ահա թե ինչու պետք է դրա չլինելուց հետո հուլիսին արդեն Տավուշյան զոնդաժը լիներ որպես 44-օրյա պատերազմի նախերգանք, իսկ հետո Ալիևը դուրս գար ՀՀԿ-ի բանակցային գործընթացից, քանի որ այն ռևերս էր տալիս նախկին պայմանավորվածությունները։ Ստյոպա Սաֆարյան։